Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր հանդիպման առիթը արտահայտության նոր նախարարի նշանակումն է, և ես նախ ուզում եմ Ռուստամ Բադասյանին շնորհակալություն հայտնել արտահայտության նախարարի պաշտոնում իր գործունեության համար, և շնորհավոր եմ Կարեն Անդրեասյանին արտահայտության նախարար նշանակվելու առիթով. Ես կարծում եմ, որ այն բարեփոխումները, որ մենք իրականացնում ենք և դեռ պիտի իրականացնենք արտադրության ոլորտում, կարևոր նշանակություն ունի, չափազանց կարևոր նշանակություն, որովհետև ի վերջո արտադրության և արտադրադատության ներկայության զգացումը ամենակարևորն է, ամենակարևոր խնդիրներից է, որ մեր ժողովուրդը մեզ առաջադրել է դեռևս 2018 թվականին հեղափոխության ժամանակ. Իհարկե, այս ընթացքում կատարվել է հսկայական աշխատանք, ընդունվել են ռազմավարություններ, ռազմավարություններից բխող մի շարք միջոցառումներ արդեն կյանքի են կոչվել, և պարոն Անդրեասյանի հետ մեր խոսակցությունը եղել է հետևյալի մասին, որ քաղաքականությունը պետք է ապահովի քաղաքականության շարունակականությունը, մյուս կողմից պետք է մենք այսպիսի կադրային որոշումներով փորձենք նոր լիցք և խթան հաղորդել մեր արդեն իսկ կայացրած որոշումներին, ընդունված ռազմավարությունների իրականացմանը։ Արտադրության նախարարության գործունեության համատեքստում ես ուզում եմ ընդգծել և կարևորել պարեկային ոստիկանության ներդրման գործընթացը, որտեղ նախարարությունը շատ ակտիվ մասնակցություն է ունեցել գործնականում քաղաքականության մշակման գործառույթը հենց արտադրության նախարարությունում է իրականացվել, և քանի դեռ մենք ոլորտում քաղաքականություն մշակող մարմին չունենք, այսինքն նախարարություն ձևավորված չէ, արտադրության նախարարությունը բարեփոխման բովանդակային ապահովումը պիտի իրականացնի, մենք բարեկային ոստիկանության ներդրման առաջին օրերից նաև իհարկե շատ մտնոլորտի կարևոր փոփոխություն ենք տեսել, բայց նաև արձանագրել ենք պրակտիկ մի շարք խնդիրներ, և այդ խնդիրները պիտի շատ լրջորեն ուսումնասիրվեն, և Շիրակի և Լոռու մարզում, նաև Երևանի ռեզերվային ուսուցման գործընթացներում հաշվի առնվեն, որպեսզի արդեն Շիրակի և Լոռվա մարզում բարեկային ոստիկանության ծառայողները հենց ծառայության մեկնարկի առաջին րոպեներից արդեն ամբողջությամբ տիրապետեն խնդրին, ներառյալ այն խնդիրներին, որոնք ի հայտ են եկել Երևանի բարեկային ոստիկանության գործարկման ճանապարհին։ Գիտեք, տեղակեք, որ Ռուստամ Բադասյանը տեղափոխվում է այլ աշխատանքի, այսօր նա նշանակվել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ, այդ մասին մենք ավելի ուշ կխոսենք, և ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարված աշխատանքի համար, և հաջողություններ մաղթել առաջիկայում մեզ սպասվող աշխատանքներում, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն եմ ձեզ, վարչապետ, շնորհակալություն այս ամբողջ ընթացքում ձեր առաջնորդության և աջակցության համար նախարարությանը։ Նախարարությունում այդ աջակցությունը մշտապես զգացվել է, և մենք ավելի վստահ ենք եղել մեր բարեփոխումների նախաձեռնություններում։ Բոլոր անհրաժեշտ միջոցառումները ձեռնարկել ենք այս ընթացքում, որ փոխանցումը նախարարության կառավարման սահուն ընթանա, բոլոր համապատասխան նախագծերը ընթացիկ փուլում գտնվող բնականաբար պատրաստի վիճակում կփոխանցվեն պարոն Անդրեասյանին։ Պարոն Անդրեասյանին շնորհավորում եմ արտադրության նախարարի նշանակվելու կապակցությամբ, իմ աջակցությունն եմ հայտնում, հաջողություններ եմ մաղթում, սկսված բարեփոխումները նաև ձեր շտկումներից հետո հաջողությամբ իրականացնելու գործում, և վստահ եմ, որ նախարարության աշխատակազմը իր ամբողջ աջակցությունը կցուցաբերի ձեզ այդ պատասխանատու գործում, և նորմալ հաջողություններ ու ձեռբերումներ եմ ապատասխանում։ Մեծ արկով պարոն վարչապետ, շնորհակալ եմ այս մեծ վստահության և այս պատասխանատու հատկապես փաթեթը ինձ վստահելու համար։ Ես ուզում եմ ձեզ շնորհավորեմ նորից առիթ օգտագործելով
մեծ վստահությունը կրկին ստանալու ժողովրդից։ Ես ուրախ եմ այն ժառանգության համար, որ ստանում եմ։ Գիտեմ, թե դուք ինձ ծանր ժառանգություն եք ստացել, պարոն Բադասյան, և խոստանում եմ ձեր այդ նախանձախնդիր բարեփոխման ծրագրերը, որ իրականացրել եք այս կարճ ժամանակաշրջանում, արդեն նոր լիցքեր հաղորդել դրանց և հասցնել լրումին, և նորից շնորհակալություն հայտնելով պարոն վարչապետ, ուզում եմ խոստանալ, որ մեր թիմի հետ միասին, այս երիտասարդ ու շատ կարող թիմի հետ միասին, մենք կարողանանք ի վերջո արդարությունը բերել բոլորին ամբողջ երկրում։ Շնորհակալ եմ վստահության համար։ Շնորհակալություն։ Այո, շատ կարևոր է իսկապես արդարադատության ոլորտում և դատական համակարգում մեր պատկերացումները և ընկալումները և ամենակարևորը հանրային ընկալումները պիտի համապատասխանեն նաև այն տեսլականին, որ ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Իհարկե մենք այդ ճանապարհը, որ մինչև այսօր անցել ենք, հեշտ չի եղել և շարունակությունն էլ հեշտ չի լինելու, այստեղ իսկապես հետևականություն է հարկավոր, բայց նաև չմոռանանք, որ արտադատության համակարգը շատ մեծ մի համակարգ է, քրեակատարողական ծառայություն, դատական ակտերի հարկադիր կատարման, քաղաքացիական ակտերի կառավարման համակարգ և ընդհանրապես շատ մեծ համակարգ է։ Ես այստեղ խոսելով բարեկային ոստիկանության մասին, ուզում եմ հետևյալը ասեմ, որ պարոն Բադասյանի առաջարկած նոր մոդելի քրեակատարական ծառայություն և ծառայողներ ունենալու այդ գաղափարը շատ հետաքրքիր է թվում, և մենք առաջիկայում այդ թեմայի շուրջ իհարկե մանրամասն պիտի խոսենք։ Կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնենք մինչև այժմ կատարված աշխատանքի համար և հաջողություն մաղթել մեզ բոլորիս։ Շնորհակալություն։